Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ 53.5 միլիոն դոլար զբոսաշրջային գոտիների զարգացման պատմական միջավայրի բարեկարգման աշխատանքների համար ծրագիրը ամփոփման փուլում է։ Նորոգել տունը պետության աջակցությամբ արդեն 9000 շահառու ստանում է վարկի սուբսիդիա։ Առաջին անգամ դպրոց 7 տարեկանում հաճախողները միանգամից կսովորեն երկրորդ դասարանում, երբ ֆանից կգործի նոր կարգը, հարցազրույց տաղավարում։ Ատամի մածուկն է տեղական արտադրողից, ընկերությունը կառավարությունից ստացել է արտոնություն։ Եվ տեսանյութ անկոտրուն կամքի ու հույսը սեփական ուժերի վրա դնելու մասին, կին գործարարները շարքում 23-ամյա Էլինա Բալասանյանն է։ Ամփոփման փուլում է տեղական տնտեսությունների եւ ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը։ Ընդհանուր մոտ 53.5 միլիոն դոլարով տարածքային զարգացման հիմնադրամը հանրապետության տարբեր հասցեներում իրականացնում է զբոսաշրջային գոտիների զարգացման, պատմական միջավայրի բարեկարգման, վերականգնման աշխատանքներ։ Մեղրի, Գյումրի, Ջերմուկ, Խորվիրաբ, Գառնի, Խոսրովի պետական արգելոց։ Ծրագրով հնարավորություն է ստեղծվում, որ մասնավոր ընկերություններն էլ ոգևորվեն ու նոր ներդրումներ անեն։ Այս ամառ արդեն կավարտվի Գորիսի պատմական միջուկի վերականգնման աշխատանքները։ Նորոգվել են փողոցներ, բնակելի տների տանիքները փոխարինվել են, պատշգամբները, պատուհանները։ Անցկացվում է ջրահեռացման, արդիականացման նոր ցանց։ Այս պատշգամբը, որ դուք տեսնում եք, ժամանակին 18-19 թվականներին 1900 ելույթ են ունեցել Զորավար Անդրանիկն ու Գարեգին Նժդեհը։ Գորիսում նրանց հանդիպումների մասին Բերնեբերան անցած խոսք ու զրույցներն այսօր էլ կան։ Ասում են, մեկ անգամ չէ, որ մեծահարուստ Բադերյանների տանը հավաքվելու տեղացիների խոսքով զրույց են արել երկրի ու ժողովրդի բախտի մասին։ Պատմական անցուդարձերով հարուստ Գորիսի պատմամշակութային հատվածը ճարտարապետական դիմագիծը վերականգնելու նախագիծն ակտիվ ընթացքում է 2021-ից։ Գլխավոր հատակցի հիմքում դրված է եղել քաղաք պարտեզի գաղափարը։ Յուրաքանչյուր տուն պիտի ունենար 1800 քառակուսի մետր տարածք, պիտի ունենար բակ եւ երկարկանի բնակելի տուն։ Քաղաքի կենտրոնական հատվածում արդեն վերականգնվել են փոխուղահայաց 5 փողոցների, մինչեւ 1920 թվականը կառուցված բնակելիների տանիքները, պատուհանները, պատշգամբները վերվել նախնական տեսքին։ Այս պատշգամբները, որ տեսնում եք, լրիվ նոր է կառուցված։ Կոնկրետ կենտրոնական մասում վերանորոգումը սկսվելուց առաջ բոլոր բնակիչներին պարտավորեցրել են հետագայում արտաքին շինարարական աշխատանքներ չկատարել։ Հին կառույցների արտաքին տեսքը վերականգնելուց հետո անցել են ջրահեռացման, ջրամատակարարման ցանցին, հինը փոխարինել են նորով։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը զբոսաշրջության ակտիվացմանը միտված ծրագիրն իրականացնում է մի շարք մարզերում։ 42 ենթածրագրից 21-ն արդեն ավարտել են, ակտիվ ընթացքում է 16-ը, մնացածը նախագծման ու մրցութային փուլերում են։ Ընդհանուր արժեքը ծրագրի կազմում է 53.47 միլիոն դոլար, որը իրենից ներկայացնում է համաշխարհային բանկի վարկային միջոցները եւ պետության համաֆինանսավորումը։ Ծրագրի հիմնական նպատակն է ժառանգության կենտրոնների վերածնումը, պատմամշակութային միջավայրի վերականգնումը, ինչպես նաև զբոսաշրջային երթուղիների զարգացումը։ Հիմա Գորիսում ակտիվ ընթացքում են պատմամշակութային հատվածի փողոցների սալարկման, Մխիթար Սպարապետ հրապարակի ու Վիենի այգու բարեկարգման աշխատանքները, ավարտին է մոտենում Գորիս գյուղ տանող ճանապարհի նորոգման գործը։ Որ քաղաքով հոսող առուների հունը ճիշտ ընթանա ու ջրերը չդառնան փողոցների քայքայման պատճառ, տարբեր լուծումներ են տվել։ Այս փողոցում օրինակ բազալտե թերթաքարերի շարվածքը երկու մասի է բաժանում նեղլիկ ջրատարը։ Այս նախատեսվածը, որ ճանապարհի զուտ այսքան հատվածի այս ճանապարհի ջրերը հեռացվի, որ մի քիչ առաջանանք ներքևը, ընդ է դրվածա վակեր արդեն։ Ամեն մանրուք հաշվի են առել, որ պահպանեն Գորիսյան կոլորիտը, նույնիսկ նոր կառուցվող հենապատերն են հարդարում քաղաքին հատուկ սվաղով։ Լուսավորության համակարգի արդիականացումից հետո կլինեն էներգախնայող լուսատուներով նոր հենասյուներ, լարերն էլ կանցնեն ստորգետնյա ուղիներով։ Գորիսի ենթածրագրի արժեքը կազմում է մոտավորապես 1 միլիարդ 463 միլիոն դրամ, 22 թվականին համեմատած 23 թվականին ունեցել ենք 155% աճ, ապահովելով 5.1 միլիարդ դրամի ներդրում։ Գորիսում աշխատանքների 80%-ն արված է, ամռանը կավարտեն։ Մյուս բոլոր հասցեներում իրականացվող զբոսաշրջության ենթածրագրերը կամփոփեն տարեվերջին։ Առանձնատունը կամ բնակարանը նորոգել պետության աջակցությամբ, այս հնարավորությունը 2 տարի է որ կա։ Կառավարությունը պատրաստ է սուբսիդավորել նորոգման համար նպատակային վարկի մինչև 14%-ը, կախված բնակավայրից։ Ծրագիրն արդեն 9000 շահառու ունի։ Անցած տարեվերջի դրությամբ պետությունը հատկացրել է մոտ 860 միլիոն դրամ։
Կարևոր պայման է, որ ստացված վարկի մի որոշ հատված քաղաքացիները ծախսեն էներգաարդյունաբեր միջոցների վրա, ասենք անցկացնեն ջերմության նոր համակարգ, փոխեն տանիքը, պատուհանները, մուտքի դուռը, պատերը ջերմամեկուսացնեն կամ էլ տեղադրեն արևային ֆոտովոլտային կայաններ։ Իսկական ժամանակներ պետք է նորոգել։ Հոր սարկածի վրա քար ավելացնելու տունը նորոգելու պլանները միշտ հետաձգում էր միանգամից մեծ ներդրում չունենալու պատճառով։ Ասած ճիշտ պահը հիմա է, երբ իմացավ բնակարաններն էներգաարդյունավետ միջոցներով նորոգման պետական աջակցության ծրագրի մասին։ Դիմեց ֆինանսական կառույց, վարկը ստացավ, տոկոսադրույքը վճարելու առյուծի բաժինն էլ ստանձնեց պետությունը։ Կարելի ասել է հիմնական մեծ պահանջող գործերը հասցրել են մեծ մակի գումարով։ Բնակության պայմանները բարելավելուն ուղղված աջակցության ծրագիրը պետությունը 2022-ի ամռանը սկսեց։ Առաջարկեց նպատակային վարկ վերցնել նորոգման համար, վարկի գումարի մի մասը պաշտադիր ծախսել էներգաարդյունավետ միջոցների վրա։ Առաջարկեց շահավետ տարբերակ սահմանամերձու բարձր լեռնային բնակավայրերում կսուբսիդավորի ստացած վարկի 14%-ը, գյուղական բնակավայրերում 12%, քաղաքներում 11%, իսկ մայրաքաղաքում 9%-ը։ Շատ դեպքերում ստացվում է, որ քաղաքացին ընդհանրապես 0% չի վճարում։ Այս պահին ամբողջ հանրապետության տարածքով ծրագրից օգտվում է 9000-ից ավելի շահառու, բանկերը տեղաբաշխել են 20 միլիարդ դրամից ավելի գումար։ Անցած տարեվերջին պետության տոկոսագումարի սուբսիդավորումը կազմել է մոտ 860 միլիոն դրամ։ Տներ կան, որոնք երբ որ սարքվել են, հա դրանից ի վեր չեն վերանորոգվել։ Պետությունը քաղաքացիներին օգտվում է, որպեսզի վերանորոգեն, այսինքն կենսապայմանները։ Շատ կարևոր հանգամանք էլ կար, որ քաղաքացին մարդ է վարձում, որպեսզի տունը վերանորոգեն, դա նաև աշխատատեղ է։ Ծանոթ չինարարների ու ընտանիքի անդամների օգնությամբ տունն այս ծրագրով նորոգեց նաև Արգիշտին։ 80-ականների վերջերին կառուցած բնակարանին նոր շունչ տալ պետք էր, հատկապես հրատապեր ջերուցման հարցը։ Փայտի վառարան էինք օգտագործում ու բնականաբար այդ վառարանով հնարավոր չէր լինում ամբողջ տունը հավասար չերուցել։ Այսպես շատ ավելի տաք է, շատ ավելի մաքուր է և ֆինանսապես ավելի հարմար է։ Ծրագրից օգտվելու համար քաղաքացիները պետք է դիմեն նախարարության հետ գործակցող ֆինանսական կառույցներից որևէ մեկը։ Բանկի առաջարկած պայմաններին բավարար արելու դեպքում ավտոմատ ներառվում են ծրագրի շահառուների ցանկում։ Վարկ ստանալուց հետո հաճախորդները շահառուները 12 ամսվա ընթացքում, իսկ 1 տարվա ընթացքում կարող են իրականացնել իրենց վերանորոգման աշխատանքները, որից հետո իրականացվելու է բանկի կողմից մոնիտորինգ։ Իսկ զբանե ծրագիրը պիլոտային էր 1 տարի ժամկետով, աննախադեպ պահանջարկի պատճառով կառավարությունը որոշեց երկարաձգել այն։ Հերթական անգամը այս փետրվարին էր, հնարավորություն է ստեղծվել ծրագրին դիմել մինչև 2025-ի հուլիս։ Հանրապետությունում դպրոցի տնօրենների եռափուլ նշանակման ատեստավորման ընթացքում թեկնածուների ներկայացրած զարգացման ծրագրերի մոտ 80%-ը դրական եզրակացություն չեն ստացել։ Ինչու, հարցնալու եմ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալին։ Տիկին Սվաջան, արդյոք քաղաքականություն մշակողների պահանջներն են շատ բարձր, թե այստեղ ուրիշ խնդիր կա։ Կարծում եմ պահանջները շատ բարձր չեն, պահանջները փոխվել են հաշվի առնելով, որ տնօրեններ դպրոցների նշանակվել են ոչ այն պահանջներին համապատասխան, նախկին գործող համակարգով էր հավակնորդներ ներկայացնում են զարգացման ծրագիր, որը միայն ի տարբերություն ներկա գործող համակարգի խորհրդի կողմից էր հաստատվում։ Բայց դպրոցների զարգացման ծրագրերի վերլուծություններում մեր հարցազրույցները ցույց են տալիս, որ մենք խնդիր ունենք կրթության բովանդակության կարևորման, կրթության բովանդակության առանձնահատկությունների ընկալման և մի շարք այլ հարցերի շուրջ, որոնք ներկայումս հանրակրթական դպրոցներում իրականացվող գործընթացի առանցքային հարցերն են։ Եվ հետևաբար բոլոր են մարդիկ, եթե չեն պատկերացնում կրթության բովանդակությունը, եթե չեն պատկերացնում ինչ է հանրակրթության պետական չափորոշիչը իր նոր մոտեցումներով, բնականաբար այսպիսի վիճակում գտնվող հավակնորդները չեն կարողանում հաղթահարել այս փուլերը, բայց մենք մյուս կողմից էլ չենք կարող ավելի իջեցնել, նվազեցնել պայմանները, որովհետև եթե մենք դպրոցներին հնարավորինս ինքնավարություն ենք ուզում տալ, ուզում ենք դպրոցներն իրենց կարիքներից, իրենց սովորողների հետաքրքրությունից ելնելով ավելի թիրախային, ավելի նպատակային մտածված կազմակերպեն ուսումնական գործընթացը, եթե այդ դպրոցի ղեկավարը չպատկերացնի, թե ինչպես պիտի այդ գործընթացը կազմակերպի, մենք չենք կարող հասնել նրան, ինչ նպատակ ենք դրել։ Ովքեր են հիմա քննում ու խորհուրդները, հա, նախկինում որ խորհուրդներն էին մեծ հաշվով առաջին զարգացման ծրագրերը քննողները, այնտեղ ովքեր էին։ Խորհուրդները բազմապրոֆիլ մարդիկ էին հավաքված, ինչպես օրինակ նախարարությունից, համայնքից, սնողական համայնքից,
ուսուցչական համայնքից, բուն համայնքի ներկայացուցիչներ, բայց այնտեղ հիմնականում մասնագիտական աչքով չէին, հաշվետվողականությունն էլ առանձնապես առկա չէր։ Զարգացման ծրագիրը ուղարկվում է Լազոր Մարմնի կողմից ԿԳՄՍ նախարարություն, և մենք ուղարկում ենք մրցույթի միջոցով ընտրված երկու կազմակերպություններից որևէ մեկին անկախ փորձագիտական եզրակացություն տալու նպատակով։ Օրինակ 2023 թվականին ներկայացված 500-ից ավելի ծրագրերից շուրջ 13% դրական փորձաքննություն անցել, իսկ 2024-ին շուրջ 200-200-ից մի փոքր ավելի ծրագրերից 10-ից մի փոքր ավել, շուրջ 11% է անցել։ Հաջորդ փուլը իրականացվում է հարցազրույցի միջոցով, և եթե նախկինում Լիազոր Մարմնի ղեկավարն էր հարցազրույցն իրականացնում, հիմա ստեղծվել է ԿԳՄՍ-ի նախարարության ենթակայության մասնագիտական հանձնաժողով, որը նախագահում է հենց ԿԳՄՍ-ի նախարարը, և դրա արդյունքում որոշում է կայացվում, արդյոք տվյալ հավակնորդը կարող է դառնալ տվյալ դպրոցի տնօրեն, թե ոչ։ Լավ, ինչ անել, եթե ոնց հասկանալ, նաև հարցազրույցից են կտրվողները, այո, այստեղ էլ ունենք ոչ այնքան լավ պատկեր։ Հունվարից է հարցազրույցը այս ձևաչափով անցկացվում, և 50-ից ավելի հարցազրույցների արդյունքում շուրջ 38% է, որ հաղթահարել է։ Ինչ անել, Տիկին Սվաճյան, չկա մտավախություն, որ դպրոցի տնօրենների հաստիկները այդպես էլ բավական երկար ժամանակ չեն համադրվի, և ու ինչ է մտածում ես իմաստով։ Բնականաբար մտավախություն ունենք, մենք անցյալ տարի շուրջ 180 դպրոցներ ունենք, որոնք անցնում էին կառավարման նոր համակարգի և պիտի նոր ձևով տնօրեններ ընտրվեին, այս տարի շուրջ 200-ից ավելի են, և տարեց-տարի այս դպրոցների քանակը բնականաբար ավելանում է։ Նաև խնդիրը պայմանավորված է նրանով, որ տարիներ շարունակ տնօրենների հոգսը ավելի շատ եղել է դպրոցի ոչ թե բովանդակային հարցերով զբաղվել այդքան, իրենց ժամանակի մեծ մասը իրենք տրամադրել են կազմակերպատնտեսական հարցերի լուծմանը, ջեռուցման, վերանորոգման, գույքի, և դպրոցում կրթության որակի փոփոխության ուղղված շատ քիչ գործողություններ են իրականացրել։ Հիմա կառավարման նոր մոդելի անցման դեպքում մեր դպրոցի տնօրենները այլևս այդ հարցերով զբաղվելու կարիք չունեն, և մեր խնդիրն է, որպեսզի մենք վստահ լինենք, որ դպրոցներում առկա են այնպիսի տնօրեններ, ովքեր պատկերացնում են կրթության բովանդակությունը, որպեսզի դպրոցում կրթության որակ փոխվի, ցուցանիշներ մենք պիտի փոխենք, և ներկա փուլում քննարկվում է 5-ից 6 ամիս տևողությամբ զարգացման ծրագիրը, բայց վերջնական որ լինի ավելի հստակ դրա մասին կխոսենք, իրենց համար առանձին դասընթացներ կկազմակերպվեն պետության կողմից, որոնց մասնակցության արդյունքում իրենք կտիրապետեն թե կրթության պլանավորմանը, թե կրթության բովանդակության բոլորեն հարցերին, որոնք ակնկալվում է, որ այսօրվա դպրոցում պիտի կառավարվեն տնօրենների կողմից։ Հասկանալի է, կրթության մասով եւս մի փոփոխության մասին վերջերս հայտարարվեց, մասնավորապես կարգի փոփոխությունը, որ երբ 7 տարեկանում է առաջին անգամ երեխան հաճախում դպրոց, պետք է միանգամից երկրորդ դասարանից սկսած շարունակի ուսումը, այս աղմուկ բարձրացրեց, ի վերջո ինչի մասին է կարգը ու երբ վանից է ուժի մեջ մտնելու։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ պարտադիր կրթությունից դուրս մնացող երեխաների ամենամեծ մասը կազմում են առաջին դասարանը ուշ հաճախող երեխաները և ավակ դպրոցի դասարան երեխաները, և համակարգը բավականին մեծ է, ես հիմա շատ մանրամասն դրա մասին չեմ խոսի, բայց ակնհայտ է, որ ամեն տարի դպրոց ընդունվողների առնվազն 10%-ը հանրակրթության մասին օրենքով սահմանված տարիքում, այսինքն 6 տարեկանում չեն գալիս դպրոց, ինչի արդյունքում ինքը հայտնվում է իր հասակակիցներից ավելի փոքրերի խմբում, և հետո ավելի մեծ խնդիրներ են սկսում ծագել, որտեղ ակնհայտորեն ինքը իր հասակակիցներից ավելի մեծ է լինում, և խնդիր է այստեղ առաջանում, և մյուս կողմից մենք այս երեխաներին արձանագրում ենք որպես կրթությունից դուրս մնացած այդ 1 տարվա ընթացքում։ Այս տարվանից չի գործի դեռևս, քանի որ մեր այս ուսումնական 24-25 ուսումնական տարում չի գործի, որովհետև պարզվեց 3000-ից ավելի երեխաներ արդեն իսկ 6 տարեկանից մեծ են և պիտի գան առաջին դասարան, և քանի որ այս ծնողները տեղեկացված չեն եղել այս փոփոխության մասին, և իրենց համար այնքան էլ ճիշտ չէր լինի իրենք միանգամից փաստի առաջ կանգնեին իրենց երեխաները, այս տարվա ընդունվող երեխաները նախորդ կարգի համաձայն կընդունվեն, իսկ արդեն հաջորդ ուսումնական տարվանից այն տարիքում, երբ որ պիտի գան դպրոց, կգան դպրոց։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Մանկական ու մեծահասակների համար նախատեսված ատամի մածուկներ տեղական աշտադրողից։ Նորաստեղծ ընկերությունն արդեն 500,000 $ ներդրում է արել, հասցրել է ներկայանալ ոչ միայն տեղական շուկայում, այլև արտահանում է դեռևս Ռուսաստանի իրաշնություն։ Հիմա ակտիվ փնտրում են գործընկերներ Արաբական Միացյալ Էմիրություններում, ԱՄՆ-ում և ԱՊՀ մյուս երկրներում։ Eco-Dentrix ընկերությունը դրսում մրցունակ արտադրանք ունենալու համար կառավարությունից ստացել է արտոնություն, ազատվել է հումքի ներմուծման մաքսատուրքից։ Thank you.
Այսօր մենք արտադրում ենք 6 տեսակի ատամի մածուկ, 1 մանկական եւ 5 մեծերի համար, սպիտակեցնող, զգայունատամների համար, լնդերի ամրացման, կարիեսի դեմ պայքարի, ունենք նաեւ 2 տեսակի բերանի խորոջի ողողման հեղուկ։ Ընկերությունը նորաստեղծ է, սկսել ենք նախորդ տարվա դեկտեմբերից, հասցրել ենք արդեն ներկայանալ տեղական շուկայում, արտահանում ենք նաև ապրանքը Ռուսաստանի Դաշնություն, հիմա գործընկերներ ենք փտրում արաբական երկրներում, Միացյալ Նահանգներում և ԱՊՀ երկրներում։ Արտադրությունը հիմնելու գաղափարը առաջացավ մոտ 2 տարի առաջ։ Այդ ողջ ընթացքում մեր կողմից կատարվել է բավականին աշխատանք եվրոպական խորհրդատվական ընկերությունների հետ, ապրանքի որակը և տեսականին միջազգային ստանդարտներին համապատասխանեցնելու հարցով։ Ունենք սեփական միկրոբիոլոգիական լաբորատորիան, որը հումքի ներմուծման պահից ստուգվում է նրա մանրէաբանությունը, անվտանգությունը, վերաստուգվում է նաև ապրանքը ստանալուց հետո։ Ատամի մածուկները 97% բնական բաղադրությամբ են, ողջ քիմիան դա օրգանական սերտիֆիկացված միջազգային քիմիա է, այսինքն չկան վնասակար որևէ սինթետիկ քիմիկական նյութեր, որոնք կարող են ազդել բերանի միկրոֆլորայի վրա։ Մենք հումքը ձեռք ենք բերում այնպիսի արտադրողներից, ինչպիսիք են Մեծ Բրիտանիա, Գերմանիա, Հոլանդիա, Բելգիա, Ճապոնիայից ունենք նաև մատակարար։ Արդեն կատարել ենք մոտ 500,000 դոլարի ներդրում, նաև օգնություն ենք ստացել պետությունից մաքսատուրքերից ազատման հարցում։ Օրական մեր հոսկագծի հզորությունը կազմում է 5000 հատ ատամի մածուկ։ Այսօր արտահանումը կազմում է մոտավորապես ամբողջ արտադրանքի 60%-ը։ Մեր արտադրությունը տեղական շուկայում ներկայացված է միջին գնային սեգմենտի մեջ։ Նմանատիպ որակի ատամի մածուկները, որոնք ներկրված են այսօր տեղական շուկա, արժեն 2500 դրամից եւ ավելի բարձր, բայց այսօր մենք հնարավորություն ունենք ստանալ ավելի ցածր ինքնարժեք։ Գործարանը Հայաստանում գտնվելու պատճառով և կարողանում ենք այս ապրանքը մատուցել մոտ 2 անգամ ավելի էժան։ Սկզբում կար բավականին մեծ անհանգստություն հումքի ներկրման հարցում, տեխնոլոգիան ստանալու հարցում, որովհետև ատամի մածուկ Հայաստանում միջդեռ չէր արտադրվել և մենք ունեինք կադրերի մեծ դիֆիցիտ։ Մենք ստիպված եղանք հրավիրել դրսից մասնագետներ, որոնք կգան տեղում կուսուսանեն աշխատակիցներին, կար նաև մեծ մրցակցության խնդիր հայտնի բրենդերի հետ, բայց այդ ամենին մեկտեղ ստանում ենք բավականին լավ արձագանքներ մեր գնորդներից։ Առաջկա 3 տարվա պլանների մեջ նախատեսում ենք լայնացնել տեսականին, ինչպես նաև ավելացնել աշխատակիցների քանակը։ Մենք մեր մեծագույն հաջողությունը կհամարենք, որ ի վերջո մեր տեղական սպառողը այս ազատ ընտրության հարցում նախապատվությունը կտա հայրենական արտադրանքին։ Հրապարակումի մարտյան ավանդական կին գործարարները շարքում այս անգամ 23-ամյա Էլինա Բալասանյանն է։ Պատմություն երիտասարդ աղջկա մասին, ով չնայած կյանքի դժվարություններին, պատերազմ, ամիսներ ձգվող բլոկադա, բռնի տեղահանություն, ոչ մի պահ չի կորցրել ապրելու, արարելու ձգտումը։ Չնայած տարիքին Հայաստան տեղափոխվելու առաջին իսկ շաբաթների ընթացքում կարողացել է մտքում գծագրել մարտահրավերներին դիմակայելու իր բանաձևն ու հաջողել։ Մասնագիտությամբ բանասեր աղջիկը սիրում է գյուղը, գյուղատնտեսությունը, փոքրիկ թռչնաբուծական ֆերմա է հիմնել Էջմիածնում, որը մեկ ամսից կտեղափոխի Լոռի։ Լուսե օրգանիկն առայժը միայն էկոհավքիթներ է առաջարկում, շուտով կվաճառեն նաև թռչնամիս, պլաններում է նաև մեղվապահությամբ զբաղվելն ու օրգանիկ մեղր արտադրելը։ 23-ամյա Էլինան մանկահասակ դստեր Լուսեի հետ օրվա մեջ 1 անգամ տարողունակ պայուսակ նուսին, ռեզինե ճտկավորները ոտքերին, հարևանների տնամերձերը գալիս թարմ կանաչի հետևից։ Արդեն մեր տան կողմի բոլոր հարևանների բակերից հավաքել եմ, պատտվել եմ դեպի ուրիշ հարևանների ուղությամբ ու արդեն իրանք էլ գիտեն, որ ինչի համար եմ անում։ Դեռ մատղաշ կանաչը ձեռքի տակ շատ հաճախ ընկնող ուտելի տեսակներն անգամ փիփեր, սիմսիմոկ իր հավերի համար է հավաքում։ Լուսեն, որ սովորաբար մոր կողքից տեղ չի գնում, այսօր կարմրակատարների համար հարևան բակում իսկական աղանդեր է գտել։ Նորաբողբոշ ծառի ճյուղերին չիր դարձած սալորներ է տեսել, ցնցում է վայր գցած յուրաքանչյուր հատիկի համար։ Էլինան ծնվել է Մարտունու շրջանի Սպիտակաշեն գյուղում, մանկություն անցել է Ասկերանի դահրավում, բռնի տեղահանվեցին Բերթաշենից։ Հոգեմաշ ճանապարհի օրերին է հենց որոշել, որ Հայաստան հասնելուն պես պիտի մի գործ ձեռնարկի։ Ճանապարհին 3 մոլորյալ հավ էին գտել, հետները վերցրել։ Երբ թրկները սպառվել էին, հավերից մեկը ձուածեց ու երիտասարդ մայրիկին հետոյի համար թռչնաբուծությամբ զբաղվելու միտքը տվեց։ Նոյեմբերին արդեն գործը ձեռնարկեց։ Արցախից վերածնեց մեկը ինքն էր,
Մեծացնել ֆերման Էլինային օգնեցին ընկերները, ծանոթները, մասնագիտությամբ բանասեր, բնասերը, իր փետրավորներին հատուկ խնամք ու կեր տալով, շաբաթը 1 նույնիսկ բանջարեղենային աղցան, այսպես ասած, էկո հավքիթներ է ստանում ու իր բռնած գործից մի փոքր անգամ չի սրտնեղում, ապրանքանիշտը լանվանել է լուսե օրգանիկ։ Հաճույք եմ ստանում այն փաստից, որ մաքուր է երեխաները առողջ բանավարձում, այս պայն շատ քիչ բան այն ծանից կախված, բայց էլի ուրախ եմ, որ կարողանում եմ ինչ-որ չափով իմ հայրենակիցների համար լավ բան անել։ Հիմա, երբ գարուն է, օրերը գնում են դեպի տակ, հավերն ավելի շատ են զուացում։ Ով մեկ անգամ գնել է հավքիթներ Էլինայից, անպայման գալիս է նորից, հետն էլ նոր հաճախորդներ բերում։ Շատ են պահանջում, բայց այդքան չեմ կարողել սպասարկել։ Շատ ժամանակ մերժում եմ այդ մեծ քանակները, ուզում եմ քիչ-քիչ տա, որ բոլորը կարողան ինչ-որ չափով օգտվեն։ Էջմիածնում Էլինան դստեր հետ ապրում է ծնողների, քուր եղբայրների հետ մեծ ընտանիքով, ինքը երեխաների ծավակն է, մյուսները դեռ ուսանող կամ դպրոցական են։ Բնության ու գյուղական կյանքի հանդեպ սերը աղջկան նոր ավելի ընդարձակ եզերքներ գտնել բացահայտելու է մղում, մի քանի անգամ եղել է Լոռիում, հոգով հարազատություն զգացել, դահրավին նմանեցրել։ Սարատովկա գյուղում արդեն տուն ու այգի է գտել, պատրաստում է լուսե հետ մեկ ամսից տեղափոխվել, նոր տնտեսություն հիմնել։ Որ գնամ, պետք է այդ հողը մշակելը սկսենք, որ մեղուներ արդեն ունենանք, ու արդեն լիքը սերմեր եմ վերցրել կանաչների տարբեր տեսականի, ու չեմ համբերում, որ երբ պետք է տեղափոխվեմ։ Բոլորը քաղաք են ձգտում, ինչ ունես գյուղում, կողքից հարցրին, արձագանքում է լուր, շպիտով, Հայաստանից դուրս ապրելու ապագա կառուցելու առաջարկներին էլ պատասխանը լակոնիկ վերջնական է։ Կարմիրով սենց գծած է իմ մոտ, որ չեն գնալու։ Միշտ մենք Արցախի բարբարով ասում ենք կրոջ ուղուպուր, այդ իսկական հայն է, պետք է ամրանանք մեր հողի մեջ, արմատով սենց պետք է պնդանանք։ Էլինայի ու Լուսեի Լորի տեղափոխվելու որոշումից ամենաշատը կրտսեր եղբայրն է տխրել։ Քույրը հանգստացնում է, հյուր կգան իրեն արձակուրդներին, ու քանի որ հավերին խնամելու հարցում, երբ ինքը գնում էր Երևան ձեռներեցության դասերի կամ անգլերենի Տիգրանն էր միշտ օգնում, նրա համար նվեր ունի։ 10 հատ Տիգրանի հավ կնվիրեմ, կգնամ, ու ինքը կանի այդ ամենը, կկարողանաս Տիգրան, վստահ ասում ես, չես օգնի, բա այդ ամենով պետք է անես էր սիրով։ Ամենում կան Ջրաշուշանների լճով հայտնի իր նոր հասցեն Լոռիում, Էլինան կարծում է, որ էլ չի փոխի, փխրուն ուժերից ավելին կանի, որ ինչ նպատակ դրել է, հատ-հատ իրագործի։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։